յուրաքանչյուր լավը մարդկային է ու ազնիվ, բայց աստվածային ու անմահ է միայն գեղեցիկը, արվեստ, խտացված ազնվություն, որում ճշմարտությունը հանդիսանում է որպես հիմք, իսկ ճշմարիտ ասվածը դա մաքրամաքուր է, գեղեցիկը միայն ճշմարտության մեջ է. Երկ երաժշտություն, արվեստում հիրավի համամարդկային լեզու, խոսքի մի մաս, հայ երկ արվեստում այդ խոսքն արտահայտվել ու շարունակում է պահպանելով արդիական, որը կատարյան է, հիմնադիրները ստեղծագործելիս կարծես սպանել են Մահը, Կոմիտաս, Սայաթ Նովա, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան. Մեծն ու պատվաբեր անունները շատ են, որոնց աշխատանքային գործունեությունը ծառայել է մեկ նպատակի՝ բարձր պահել հայ երգարվեստի դեմքն ու բնութագիրը, քանզի հարուստ պատմություն ունենալու դեպքում է, որ անմահանում ես։ Հայ երգարվեստը այսօր ինձ համար դա նման է ինչպես մի աբստրակտ մի նկարի, տարբեր գույներ կան մեջը, խավեր կան, մի քիչ խարխշտիկ երևույթներ կան, բայց ինձ համար դա ավելի ընդունել է, որտեղ ամեն տեսակ երաժշտություն, ամեն տեսակ երգեր գոյություն ունեն, և հուսամ, որ գույները ավելի կշարունեն գնալով ամեն տարի, խավերը ավելի կշատանան, և միակ օրմանի երաժշտություն մենք որպես հայ ժողովուրդ, որպես հայ արվեստ չենք ունենա։ Ես շատ եմ սիրում, որ մեր արվեստագետները երիտասարդ թե հին նորություններ են փնտրում, նոր ճանապարհներ են փնտրում մեր հայ արվեստը ներկայացնելու օտար երկներին։ Եթե մարդիկ կան, համաձայն չեն իրենց կարծիքն է, բայց իմ կարծիքով դա ոչ մի սխալ բան չկա։ Իմ կարծիքով հայ արվեստը այսօր, ինչպես որ ասեցի, մի խառը աբստրակտ նկարի նման է։ Ինչպես անցյալում, այնպես էլ այսօր ես երգարվեստի բնորան կամ ուսումնական ամենաբարձրագույն կենտրոն համարում եմ Երևանի պետական կոնսերվատորիան, բայց նաև դրա հետ մեկտեղ կան ինքնուսույց երաժիշտներ, երգիչ երգչուհիներ, որոնք նույնպես համարվում են արվեստի ներկայացուցիչներ, ինչպես մեր ժողովրդի մեծ հատվածը, նաև մեր հանրապետությունը, նաև հայ երգարվեստը որպես նրա հոգևոր մշակույթի մի մասնիկ գտնվում է անցումային, բայց զարգացման փուլում, դա իմ կարծիքն է։ Այնտեղ կան փոփոխության հետ կապված բնական դժվարություններ, բայց ես շատ դավատես եմ, և ինձ թվում է գնում է դեպի պայծառ, լավ պարտապական։ Այդքան էլ վատ վիճակում չի, երևի շատ լավ էլ սուտ կլինի ասել, այդ ինչի մասն եք խոսում, երևի այդ թեմայի շուրջ կարելի երկար խոսալ, բայց լավ բաներ կա, վատ բաներ կա, բայց լավ բաները տենց շատանում, այսինքն համոզված են, որ հետո լավ կլինի տենց։ Ինձ համար հայ երգարվեստը տեսնում եմ աճ դեպի լավը, շատ դառը բաներ տեսնում, բայց ընդհանուր լավ է, գոհ են, աշխատանքը երևում է, բոլորի աշխատանքը առաջադիմվում է ու բարելավում է, խոսքով։
Հայ երկարվեստն այսօր ապրում է։ Հայ երկը, հայ մեղեդին ապրում է։ Ապրում է նորորյա արվեստագետների ծնունդով, ժամանակաշրջանի երանգներով։ Ապրում է լսելի դառնալով աշխարհի շատ ու շատ բեմերից։ Իսկ այսօրը դա վաղվա սկիզբն է։ Այսօրվա ծնունդը վաղվա մեծությունն է։ Ողջունենք մեր այսօրը, մեր ներկան երգահաններին, երգիչ երգչուհիներին, ծաղիկներ, ծափողջուններ, մամուլում տպագրվող հոդվածներ, պատվոգրեր, զանազան տիպի շքանշաններ։ Մեծարման տեսակները շատ են, այս դեպքում էլ ողջունենք, սակայն առանց որևէ ավելորդությունների։ Best traditional album of the year and the nominees are The nominees for the best compilation album. Լավագույն դասական ձայներիզը. Best contemporary album of the 2001. And the award goes to Իմարյան Գանչե, Մարգարետ Շահինյան. And the award goes to various composer Edgar Janjumian. Տիգրան Հեկեկյան, Զարթոնք Եղսով. Միացյալ Նահանգներում, որը հայկական մեծ գաղթավայրերից է դեռևս 17-րդ դարի առաջին տասնամյակից, արդեն 5-րդ տարին է, ինչ AMFA Entertainment կազմակերպության տնօրեն Պիտեր Բահլևանյանի նախաձեռնությամբ կազմակերպում և կայացվում է Music Award հասկացողությունը, Armenian Music Award, հայ երգի մրցանակաբաշխություն, ողջույնի մի տեսակ, որը միակն է իր ձևի մեջ։ Կարևորությունը ամեն արվեստագետի համար երևի տարբեր է, ինձ համար կարևորությունը գտնվում է այն կետում, որ մենք որպես հայ մանավանդ սփյուռքի հայ ժողովրդի մասին է խոսքս, այս երևույթը Music Awards-ը, որ կայանում է արդեն 5-րդ տարին, պետք է լինի նոյեմբերին, ուրեմն բեմի վրա մեր արվեստը ներկայացնելու միջոցառում է։ Մենք արդեն երկար ժամանակ է, որ պետք է ունենանք այսպիսի մի միջոցառում, որ ճանաչվեին ոչ թե ասենք award-ները շահելու համար, award-ները շահելը երևի ասենք plus է, որ ասենք ստացար award-ը, բայց որպես անունները հնչեն, որ մարդիկ իմանան ինչ անուններ կան, ինչ նորություններ կան, որ իրենք է ճանաչվեն։ Եվ միջոցառումը այդ դուրը կարծես բացեց, որ մենք որպես հայ ժողովուրդ տեսնենք ինչ հայ արվեստագետներ ունենք, ոչ թե միայն այստեղ կա Հայաստանում, այլ աշխարհում մեկ։ Միջոցառումը հենց միջոցառման անվանում Armenian Music Awards, այսինքն հայկական երգի մրցանակաբաշխություն, հուշում է, որ նա նվիրված է հայ երգահավեստի ներկայացուցիչներին։ Արվեստը երևի թե չունի մրցակից, ամեն մեկը արտահայտում է իր արվեստը, իր մոտեցումները, իր հույզերը, սակայն սա մի տեսակ շարժառիթ կամ ցանկություն է ստեղծում արվեստագետների մոտ ավելի ակտիվ զբաղվել իրենց ստեղծագործություններով և տարին մեկ անգամ առաջ գալ հանդիսատեսի դատին, ժյուրիի դատին և ստանալ իրենց պատասխանը, սակայն նույնպես ասում եմ, իմ կարծիքով արվեստը ինչպես սպորտաձևերը չունի մրցակից։ Այս միջոցառումը կարևորվում է նրանով և կարևոր է, կարծեմ, թե ոչ միայն երաժիշտների համար, այլ նաև բոլոր հայ երգի և մշակույթի համար, լինելով միակը որպես մրցանակաբաշխություն, և կարծում եմ բոլորը անհամբեր սպասում են դրան։ Ամենակարևորը միասնություն, երկրորդը մակարդակ, որը որ շատ կարևոր է, երրորդ չկա։ Ինձ համար հաճելի է և կարևոր է, նաց ավեր կարծիքին ես լսում բնականաբար, ցավալի նաև, որ ավելի շատ վատ բաներ են ասում, արդար չի, սենց չեն ես չի, չգիտեմ ինչ են ես չի, սենց չի, բայց ինքը, որ ինչ-որ տենց լավ միջոցառում է, տոն է մի խոսքով, ինչ-որ սպիտակ մարդունում ասիրուն հակնում են գալիս ենք լիմուզիններ, ինչ-որ հաճելի բեմում սիրուն դեկորացիա, մի խոսքով ամի ինչը այդ օրը շատ հաճելա և տոնական ամի ինչ է։ Ինձ թվում է, որ դա ինչ խոսք լավ է, կրկնը ավելի շատ ասում են վատ է, ընդհանրապես խորհուրդ եմ տալի չխորանալ, որ հետև ամեն ինչի մեջ էլ եթե կչ փորես տենց, ինչ-որ
այդքան վատ բան կգտնես, ժաման ինձ թվում ա պետք չի տենց բան անել, ուղղակի ասել, որ դա լավ մի բան ա։ Միջոցառում մրցանակ, որը առիթ է հանդիսանում արվեստագետին ասել լռության խորքում լրին աստված է, այսինքն լավագույն խոսքը, հայացք, ուշադրություն և գնահատանք արվեստագետի կատարած աշխատանքի շուրջ, իսկ ուշադրությունը պարգևում է ուժու հավատ։ Դե քանի որ ինքս էլ մասնակցում եմ այս տարի և իմ երկրորդ ձայներիզը ներկայացվում է, ու կարծեմ թե երկու և կամ նույնիսկ երեք անվանարկություններում նշվելու է, և իհարկե հոգուխորքում սպասելիքներ ունեմ կոնկրետ այս տարվա մրցանակաբաշխությունից, ու վստահ եմ բոլոր ներկայացվածներն էլ շատ մեծ սպասելիքներով են մասնակցելու միջոցառմանը։ Դե արդեն ասեցի, որ Պիտերը խոսք ա տվել, որ ամեն տարի պիտի ստանամ, ինձ թվում ա իր խոսքը կկատարի, միայն ձահագին մարդ ա լսում, եթե չտայլ ամոթա, ուղղակի խայտառակ կլինի։ Շատ սենց էլ որ ասում, այդ մարդիկ կասեն, էտա խոսացած ա, բանա, բայց մենք ոչ գործով ենք, սենց առանձնապես իրա հետ ոչ բարեկամներ ենք, նա անկեղծ մաքուր սրտով ա տալի անուշներին, հետո հավաքում եմ, այսինքն իմ կարևորագույն այդ նպատակը անուշներին հավաքելն ա, այդքան որ եթե 4 հատ ունեմ, ուզենա տենց հավաքեմ, մինչև 10 մամային խոսք եմ տվել, այդ տենց սպասելիքներ ունեմ։ Ընդհանուր սպասելիքները դե անցած տարվա վրա պետք է ավելի շատ լավ լինի, հույսով եմ, որ անցած տարի ինչքան ժողովրդից, ինչքան մարդիկ, որ պակաս են եղել, պետք է այս տարի լցնեն ու ավելի ոնց որ ասած պետք է նվիրվեն մեր հայ համայնքին ու օգնեն, որ մյուս տարի և մնացած տարիները շարունակվի ու գնալով դեպի լավը ու բարձր միշտ։ Սպասելիքներից առաջ ցանկանայի շնորհավորել Armenian Music Awards-ին, նա արդեն 5 տարեկան է, 5 տարեկանը այսպիսի մրցանակաբաշխության համար փոքրիկ տարիք չէ, ցանկանայի, որ դրան հաջորդեն եւս 5 ամյակներ անհամար, անթիվ, ինչ սպասումներ ունենք, սպասումներ, ես երևի երկու սպասում կներկայացնեմ, առաջինը որպես հանդիսատես, ցանկանամ, որ լինի շատ գեղեցիկ արվեստի երեկո, և երկրորդը որպես զի պրոջեկտ հեռուստաընկերության ներկայացուցիչ, տեսնենք, թե ինչ սպասումներ կունենանք։ Կար մտահղացում, իսկ մտահղացումը դա ապագայի սևագրությունն է։ Դժվար է, հարգած դժվար է, բայց կամպաները, որ մի քիչ կթուրանցն է, իմ շուրջս կավակեմ ես շատ լավ պրոֆեսիոնալներ, երդասար պրոֆեսիոնալներ հայ, ինձ ուժ կտան, որ վաղվա համար մենք կարող ենք շատ բարձր որակի համերգներ կազմակերպել, production-ներ ստեղծել և մեր հայկական ոգին պաշտպանել։ Ինձ համար ասի, ամեն ինչ կարևոր բան է, և իմ կորս կթուրնա դեր երեսին, բայց ինքը հարգավ շատ դժվար կորս է, որտեղ հայկական մթնոլորտի մեջ նորությունը ստեղծել և վերջնալ այդ նորությունի հետ միշտ նորոգել և ավելի լավ ունել, դժվար է, մենք շատ խնդիր ենք, կարող է 99% լավը լա, 1% վատը լա, վատը շատ մեծ գետ կլա բանի վրա, և բայց վաժված ենք հիմա ինչ ձևով աշխատել, և ուրախ եմ, որ շուրջս հավաքածենք լավ մարդիկ, որ ինձ օգտակար լինեն։ Այս միտքը սկսավ, որտեղ հայկական մյուզիկի մթնոլորտը շատ դգար մոմենտի մեջ էր, իմ կարծիքով հայ երդասարդ ծնած Ամերիկայի մեջ, չէր մնացած, չենք գիտեր ինչ էր հայ երաժշտությունը, և եթե մենք պիտի պաշտպանենք մի բան վաղվա համար, պետք է նախավարած պաշտպանենք այսօր մի բան և ստեղծենք այդ մեկածը։ Music Awards-ը է բանը, որ կարող է ասել ոչ որտեղ դուք կերկեք հասանիքներու և փոք աշխատեք, դուք ամենը լավ երգիչն եք։ Արվեստագետը, որ ինքը նստել է տուն 3 տարի առաջ է, որ երգ գրե կամ արձանապնակ արձանագրե, բայց դրամ չունի ճաշուտելու, ինքն ա պետք է մի քիչ ուրախ հսկա, որ ինքը արժեքավոր է,
Եվ գազի Music Awards-ի երեսեն մի քիչ այդ ուժը գուդանք, բալանսը կպահենք հիմա։ Բալանսը, որ արվեստագետին մի քիչ ավելի ուժ դանք, և այդ անձերը, որ փողի համար մտեր են այդ գործի մեջ, մի քիչ այդ ուժը հանենք իրենց ձեռքին։ Աշխատանքը ծավալուն է։ Միացյալ Նահանգներ են հրավիրվում ոչ միայն Հայաստանից, այլ աշխարհի տարբեր երկրներում բնակվող ու ստեղծագործող հայ արվեստագետներ։ Ընտրվում է ժյուրիի կազմ, որում ընդգրկվում են անվանի երգահաններ և կատարողներ։ Նրանց դատին է հանձնվում արվեստագետի ամբողջ մեկ տարվա կատարած աշխատանքը։ Ըստ անվանարկումների ընտրվում է լավագույնը, իսկ լավագույնը հաղթում է։ Հաճելի է, ուղղակին օրինակ մարդ շատ է հուզվում, մարդ կա չափավոր, մարդ կա շատ գուցե սառը այդպես վիճակում ադաստանում, բայց ինձ թվում է, որ ցանկացած տարբերակներում հաճելի փաստա այդ անուշը ստանալը։ Զգացողությունը անցյալ տարի սպասել եմ, անունս հնչել է, բայց անուշը չի հանձնվել։ Նախ մի լավ կհուզվեմ, մի լավ լաց կլինեմ, ուշտ չէ կատակում։ Դե, պարզ է, հուզմունք կլինի և շատ երկար շնորհակալություն, շնորհակալության խոսքեր կհնչեն մարդկանց, ում հետ աշխատել եմ, խոսքով, մոտիկներին, հարազատներին, ողջույններ Հայաստան, խոսքով էպես։ Անշուշտ շատ ներվային վիճակ է, շատ անսպասելի վիճակ է, և իրոք որ շատ անսպասելի էր, քանի որ առաջի անգամն էր, կարծում երկրորդ տարին էր ավորվի, և ես որևէ հեչ հուշ չունեմ, որովհետև առաջին ձայնապնակներ և փորձնական կարծես գործերս էին, և այդ րոպեն ճիշտ ասած չեմ կարող բացատրել, թե ինչ էր, զգացմունքս ինչ էր, շատ ներվային վիճակ էր, և չգիտեմ ինչպես եմ բեմ բարձրացել, ինչպես եմ իմ ընդունելության խոսքերս հայտնել, ինձ շատ երջանիկ մոմենտ էր ինձ համար, բայց այդ րոպեները 3-4 րոպեն, որ ես բեմի վրա էի, երևի մինչև կյանքիս վերջը չեմ մոռանալ։ Հաճելի, որ անուշ ստացողը կամ մրցանակ ստացողը արժանացել է այդ տիտղոսին, այդ նվաճմանը, նաև պատասխանատու, որ արդեն դրանից հետո այդ անձը կամ եթե դա կազմակերպությունը, այդ կազմակերպությունը պետք է ավելի, չգիտեմ, պատասխանատու կամ ավելի ոգևորված հանդես գա իր հանդիսատեսի առջև, երևի կորակե երկու բառերով, հաճելի ու պատասխանատու։ Armenian Music Award, հայ երգարվեստի մեծարման երեկով, աշխատանք նպատակներով լի, հուզումներով ողողված ընթացք, Armenian Music Award, հայ երգի մրցանակաբաշխություն, գեղեցիկի արարում, իսկ գեղեցիկը միայն ճշմարտության մեջ է, նոյեմբեր 24, երեկոյան ժամը 5, Ալեքս կինոթատրոն։